Թվեր, փաստեր եւ ֆինանսներ ամփոփում ենք շաբաթը Banks News-ի հետ։ Երկնի շարժ ծառայությունների ոլորտում վիճակագրական տվյալների համաձայն 2025-ին Հայաստանում մատուցված ծառայությունների ծավալները 2024-ի համեմատ աճել են շուրջ 11%-ով, կազմելով մոտ 4 տրիլիոն դրամ։ Մտահոգիչ է, որ ծառայությունների ծավալի 86%-ը կենտրոնացած է Երևանում, իսկ մարզերին բաժին է ընկնում ընդամենը 14%-ը։ Փոփոխություններ հայտարարագրման ոլորտում կառավարության որոշման համաձայն ընտանիքի անդամ չհանդիսացող անձից ստացած մինչև 1 միլիոն դրամ միանվագ դրամական մուտքերը ենթակա չեն հայտարարագրման։ Չհայտարարագրվող մուտքերի ցանկում ներառվել են նաև ստացված վարկերը առանց գումարի սահմանափակման։ Պետական պարտքը կրկին աճում է։ Հայաստանի վիճակագրական կոմիտեի տվյալներով 2025-ի դեկտեմբերի 31-ի դրությամբ մեր պետական պարտքը կազմել է 14.5 միլիարդ ԱՄՆ դոլար, 2024-ի համեմատ աճելով 8.8%-ով։ Երկնի շանկում տնտեսական ցուցանիշներում արտահանման եւ ներմուծման ծավալները 2025-ին կազմել են համապատասխանաբար մոտ 8 միլիոն եւ մոտ 13 միլիոն դոլար, նախորդ տարվա համեմատ նվազելով համապատասխանաբար 36.1 եւ 23.6%-ով։ Իդեպ մեր երկրի 3 խոշոր առևտրային գործընկերներն են Ռուսաստանը, Չինաստանը եւ Արաբական Միացյալ Էմիրությունները։ Ապրիլի 1-ից կենսաթոշակները եւ նպաստները կվճարվեն արդեն իսկ բարձրացված չափով եւ բացառապես անկանխիկ ճանապարհով։ Նշենք, որ այս պահի դրությամբ կենսաթոշակը կամ նպաստը դեռևս կանխիկ եղանակով է ստանում շուրջ 15,000 քաղաքացի։ Եվ վերջում վիճակագրական կոմիտեն ամփոփել է նաև նախորդ զբոսաշրջային տարին։ 2025-ին Հայաստան է այցելել մոտ 2 միլիոն 300 հազար զբոսաշրջիկ, 2024-ի համեմատ աճելով ընդամենը 3%-ով։ 2025-ին Հայաստանից մեկնած զբոսաշրջիկների թիվը կազմել է մոտ 1 միլիոն 700 հազար մարդ, որը նույնպես արձանագրել է 3% աճ 2024-ի համեմատ։